հաջողությունում հասկացրել է 9 խաղ եւ 6 միավորով 6 հանդիպումից հետո 10 միավոր է վաստակել գոլի հեղինակ չի դարձել այսպես իրենց աջակցությունն են ցույց տալիս Քիչ անսկանդրա դառնանք նաեւ կազմերին նշեմ որ միջազգային խաղերով պայմանավորված դաթարի ժամանակ Պլոշադնին է համար 92 սկսված է հանդիպումը Ալաշկերտ Նոա եւ առաջին գրուհը կազմակերպում է Հայաստանի քառակի չեն հասավ գնդակ Արտյոմ Ավանեսյանին Չինարի աչից միանում է Համբարձումյանը Չինարին նախընտրում է գնդակը Տուգանային հրապարակ ուղարկել եւ ստեղաշարժում հանդիպան սկզբում գնդակ ստանալու համար Հովանես Համբարձումյան փոխանցում եւ Գրեգորիոն կարող է պաշտպանը որը Նոայի առաջատաններից մեկն է փոխանցում Ձախ Էլդեր Ֆերեյրա հակագրում է Նոան Էլդեր շատ լավ նկատեց Էրալ Չինարին եւ առաջ հնարավորինս քիչ սխալներ թույլ տալ եւ օգտագործել արագ հարձակումները փոխանցում Տուգանային հրապարակ կնկազում է Արտյոմ Ավանեսյան մյուս ֆուտբոլիստները հրավիրված թե Չանչարևիչը թե Դաշյանը թե Գոր Մանվելյանը Պահեստայինների նստարանին են հարվածում եւ միանշանակ այդպես էր Ուրարտուի դեմ վերջին խաղում Էլդեր Ֆերեյրա եւս մեկ փոխանցում Մուրադյան Ժոզեն Բալոնը կրկին պայքարում իսկ այստեղ Գար խախտում թե ոչ կարծես նշանակվում է շատ անզգույշ խաղաց Ժոզեն Բալոն տեսնենք ինչ տեղի ունեցավ Գոնսալո Գրեգորիո արված եւ գոլ Բացված է խաղի հաշիվը Հայաստանի փող չեմպիոնը 19-րդ րոպեին գրավում է Ալաշկերտի դարպասը Եվ գոլի հեղինակը Գոնսալո Գրեգորիոն է 3-րդ գոլը Fastex Premier League-ի այս մրցաշրջանում։ Հասավ իր նպատակին Նոան, ապահովելով հեղձուցիչ ճնշում առաջին հատվածում խաղի եւ Համբարձումյանը վաստակեց 11 մետրանոց։ Գնդակի ուղղությունը կրայեց Վիմերկատին, կարծես նա մոտ է գնդակին հասնելուն, ահա։ Վիմերկատին շանս ուներ փրկելու թեև Այնպես չէ որ վատ էր հարվածել Գոնսալո Գրեգորիոն անկյունը Այնպիսին էր որ գնդակին հասնելը դժվար էր Վիմերկատի համար Իր առաջին խնդիրը Նոան լուծեց Հանդիպման սկզբնական հատվածում դարձավ գոլի հեղինակ Եղեր Գոնսալո Սիլվան նորից Նոան Հեռացրեց գնդակը Ռոսային Այս հիմա խաղադաշտում Հայրապետյանն է, անկյունայինը իրացվեց, փրկում է Վիմերկատին, Սերգեյ Մոխվելեն, Նաու Պետրոս Ավետիսյանը, Մարտիրոսյան, Չապիկատո, Ժոզեն Բալո, ամեն ինչ անելու է իր սխալն ուղղելու, կարևոր ֆուտբոլիստն է խաղի կառուցման տեսանկյունից, բայց այսօր Պահեստայինների նստարանին է Սանգարեն, Չինարի, եւս մեկ շարունակություն գրոյի Գրեգորիո Խաղից դուրս վիճակում էր Գրեգորիոն, առաջնությունում 9 գոլի հեղինակ է դարձել։ Չապիկատո խարկվեց անկյունայինը, հիանալի գործես Չապիկատոն Տուգանային հրապարակում է, չկա Էլդեր Ավանեսյան, Օլադումար, շատ են ֆուտբոլիստները, նորից Համբարձումյան փոխանցում եւ այս անգամ խախտում չկա, Բագեն փոխում, որպեսզի մրցակիցը չհասցնի վերադասավորվել Ավանեսյան։ Պատխարկում Էլդերի հետ Ավանեսյան նրա դիմաց Ռումյան Հովսեփյանն էր եւ Սիմյանը նրան մոտեցավ Մարտիրոսյանը Ավանեսյան սխալվում է Պետրոս Ավետիսյան Ժոզեն Բալո Էմբալո շեղը ընդանում գնդակ որում այս մրցաշրջանը ցույց տալիս է որ տարբեր թիմեր կարողանում են դանել Չինարի պաշտպանը եւ սա նմանատիպ առաջին դրվագը չէր այս խաղում Ժոզեն Բալո Հիմա էլ հակագրվում է Ալաշկերտը, Էմբալո նահանջում է Նոան Էմբալո, մնում է գնդակով եւ հարվածում միջդեռ պետք էր դեմեր, երբ Նոան հաղթեց 2-0 հաշվով։ Շատ որակյալ հանդիպում անցկացրեց, մանավանդ երկրորդ խաղակը զարգացում հնարավոր է։ Տուգանային կիրացնի Նոան հարված եւ գոլ 2-0 Շքեղ հարվածով Նոայի առավելությունը ամրապնդում է Իմրան Ուլադ Օմարը։ Անկասելի հարվածով եւ ընդունում է թիմակիցների շնորհավորակները, իսկ մյուս թիմակցին աջակցում է շուտ ապակին Վիր Գամբոշ։ Նոայի ֆուտբոլիստները նորից հիշում են իրենց թիմակից Մարտին Գամբոշին, որը վնասվածք է ստացել եւ հիմա վերականգնման փուլում է։ Այսպես է Նոան արձագանքում
Barcer Varpetutyun yev Valerio Vimerkatin Noai nakhkin darpasapa vochinch karogats savanel a harvatsa pati vrayov Vimerkatin zkvets sakayn gndakin aitpes el chasav amenish gerazantsel hashvarkel Noai kisapashpana migutse avelin karogh er anel Vimerkatin aituandert da chi nsemasnum mrtsaktsi arjanike Imran Uladomar yeklord gol ais mrtsashrjanum yev այս մրցաշրջանի ամենագեղեցիկ գոլերից մեկն է խփում Նոայի ֆուտբոլիստը։ Արագ 1-2 հպումով փոխանցումներով Նոան գնդակը տեղաշարժում է առաջ Գրեգորիո լավ չկասեցրեց գնդակ։ Մենդոսա շատ լավ փոխանցում ստացավ Էլդերից։ Փոխանցում Տուգանային հրապարակ եզրերից էլ փոխանցումները շատ են այսպիսի արված Ոքեվոյի, այստեղ Արմեն Մանուչարյանն է եւ Յանետեկի։ Քանդում է մրցակցի հակագրողը Ավանեսյան, Չինարի, Ավանեսյան, կրկին Չինարի եւ սա խախտում է։ Էլդեր Չինարին է հարվածում եւ նորից գոլ։ Ստանդարտները շնչահեղ ձենանում Ալաշկերտին, իսկ Նոան շարունակում է Բազմազան ձևով օգտագործել ստանդարտ իրավիճակները ու ամենակարևորը արդյունավետ գոլ խփեցին 11 մետրանոցից, գոլ խփեցին Տուգանայինից ուղիղ հարվածով եւ հիմա նույնպես Տուգանայինից։ Հերալդ Չինարի կրկին հիշեցին Նոայի ներկայացուցիչները Գամբոշի մասին, այսպես գոլերը հաղթանակը, հնարավոր հաղթանակը նվիրվում է հենց Գամբոշին եւ Աչյան ինչպես անակնկալի բերեց, սա Հարված էր վերջում, անդրադարձ եղավ նաև Ռումյան Հովսեփյանից եւս մեկ անգամ Չինարի փոխանցում հարված այսպես կարելի է նկարագրել, որից հետո եղավ անդրադարձ ու գնդակը հայտնվեց դարպասում։ Այո, շատ լավ ամեն ինչ արեց Չինարին եւ այնպես գնդակը ուղարկեց Տուգանային հրապարակ, որ Ալաշկերտի ֆուտբոլիստները որևէ կերպ գնդակի ուղղությունը շեղել չկարողացան, այնպես շեղել, որ գնդակը այլ Իմրան Ուլադոմար եւ ավելացված երրորդ րոպե Էրալդ Չինարի։ Ալաշկերտը անկյունային իրացրեց այդ մեծ ախորժակը հագեցրին։ Էմբալո տարօրինակ որոշումներ է կսում, դեղին քարտ էին ստացել։ Ավետիսյանն իրացնում է անկյունայինը, դրության տերը Ալեքսի ընդհարցակողը փոխարինման մտած Ալեքսանդր Գլիշիչն է, որը մտավ քիչ առաջ պայքարի մեջ համար 11 աչից շարունակում է հանդես գալ Պետրոս Ավետիսյանը, համաների խախտում չկար եւ Նոան է անցնում գրոյի Էլդեր առաջին կեսի հավանաբար լավագույն ֆուտբոլիստը, այո նա գոլ չի խփել, գոլային փոխանցում չի կատարել, սակայն հրաշալի ֆուտբոլ է ցուցադրում Մանվելյան պատը խաղարկում Ուլադոմարի հետ եւ սա ակներից երկուսը Տուգանայիններից մեկը 11 մետրանոցից միշտ գնդակի մոտ երկու խաղացող է կանգնում ստանդարտ իրացներից եւ Էլդերը եւ Չինարին եւ սա շփոթության մեջ է գցում մրցակցին։ Նոան կարող էր խորություն է թողնում փոխարինման մտնելուց հետո, շատ լավ փոխանցում էր Էտիկի կողմից Էլդեր եւ սա Տուգանայինելու ոչ թե Ուլադոմար, Գոնսալո Գրեգորիո եւ սա նույնպես գոլ է 4-0 Ռմբակոծեց մրցակցի դարպասը, այն ինչ անում է Նոան այսօր 4 գոլ, 4-ն էլ ստանդարտներից եւ սա իհարկե ֆանտաստիկ խաղ է Նոայի կատարմամբ։ Ինչ են անում այսօր, բոլոր ստանդարտները գոլի են վերածում։ Ինչ արեց Ուլադոմարը, հետո Չինարին, հիմա Գրեգորիոն, թվում է յուրաքանչյուր նմանատիպ հարված գոլով է ավարտվելու, իսկ Վիմերկատին տապալվեց, ուղակի զախողվեց այս դրվագում, Գրեգորիոն նրան անակնկալի բերեց, հարվածեց հենց այն անկյունը, որի համար պատասխանատու էր Ալաշկերտի դարպասապահը, միգուցե ինչ-որտեղ փակեր նրա տեսադաշտը կամ ինչ-որ այլ խնդիր կար, բայց նա շատ վատ խաղաց, իսկ Գոնսալո Գրեգորիոն հասնում է իր նպատակին, նա կրկին գոլ եւ դժվարանում է անգամ գոլային պահեր ստեղծել։ Այս գոլը եւս նվիրվում է Գամբոշին, այսքան Զախար Տարասենկոին ու շրջանցես նաև իր թիմակից Մատեուս Սայասին, որը 3 գոլ է խփել։ Գրեգորի ու Էլդեր, եթե Էլդերը Տուգանային է վաստակում, ուրեմն դա գոլով է ավարտեց, ոչ թիմը 6 հարձակով կա, ովքեր միասին ընդամենը 1 գոլ են խփել այս մրցաշրջանում, կլինի հաջորդ մրցավեճում։
Չինարի եւս մեկ հարված փոխվել են Մեթոյանն ու Գլիշիչը, Մեթոյանը գնաց ձախ կիսապաշտպանի դիրք, հարձակման առաջնագիծը թողնելով Գլիշիչին։ Պեդրո Ուլադոմար, Էլդեր, մեկ հպումով այսա վարպետություն է, Չինարի մոտակա անկյուն փոխանցում Տուգանային հրապարակ, Բենի Հովանիսյան փոխանցում և պլոշապնին է հեռացնում գնդակը, Ուդավերդյան լավ կոմբինացիա էր, փոխանցում Գոր Մանվելյան և ասպուտ Եվրագավաթներում կրկին օգոստոսին Ռուժոն Բերոկի դեմ փոխարինը վերջերս խաղաց Հայաստանի հավաքականում, իսկ Նուան խփում է 5-րդ գոլը, Մարկոս Պեդրո, ուրախ են Նուայի մարզիչները, նույնիսկ երջանիկ են Մարկոս Պեդրոն, առաջին գոլն է խփում Նուայի կազմում և միանգամից մոտենում թիմի պահեստայինների նստարանին, 5-0, խաղի ելքը վաղուց վճռված է, բայց Նուան չի հագենում և անընդհատ ավելացնում է գոլերի պաշարը, եվս մեկ գոլի հեղինակ Վիրջիլ Պինսոնը, ուրախ է թիմակցի հաջողության համար, այսօր Վիրջիլ Պինսոնը չխաղաց, Նուայի գլխավոր զենքերից մեկը, սակայն առանց նրա էլ թիմը գլուխանում է այս իրավիճակից, և կրկին ստանդարտի խաղարկումից Էլդերի փոխանցումից հետո Մինասյանը մի կերպ հանեց գնդակը, իսկ Վահագն Հայրապետյանն ու Բենի Հովանիսյանը տանուլ տվեցին դրվագը, երկուսն էլ այստեղ միջև վերջ պայքարեցին, հատկապես Բենի Հովանիսյանը, տեսնենք եւս մեկ անգամ այդ դրվագը, այստեղ Հայրապետյանը զիջեց եւ ինչպիսի վարպետություն Մարկոս Պեդրոյի կողմից, իսկ Վիմերկատին այս անգամ էլ թիմին չփրկեց, շատ գեղեցիկ խաղաց Մարկոս Պեդրոն, սա սքանչերի գոլ էր, Վիմերկատին ինչպես միշտ շատ արտիստիկ է ցատկում, բայց դա բավական չէ գնդակը հեռացնելու համար, 5-0, նույն հաշիվը ինչ գրանցվել էր առաջնության առաջին տուրում Շիրակի դեմ, հիմա էլ Ալաշկերտի նկատմամբ այսպես առավելության հասնում Նուան, վաստակեց անկյունային, նա գրոհին մասնակցեց, հետո տեղի ունեցավ Մանվելյանի հարվածը, Չինարի, Խուդավերդյան հարված տեղի չունեցավ, 5 գոլ, 5-ն էլ ստանդարտների խաղարկումից, այս անգամ անկյունայինից նման բան Ազվադեպ է պատահում, Մեթոյան այդպես էլ շարունակություն չի, երկու խաղ ավելի անցկացրել, պարտադիր պետք էր այս հաղթանակը Նուային, Չինարի և այս տոնախմբությունը շարունակվում է, գինար բուքը Նուայի, 6-0, Հերալդո Չինարի երկրորդ գոլն է խփում այս խաղում և էլ ավելի ամրապնդում Նուայի առանց այդ էլ ամուր առավելությունը, 6-0, ավելի քան համոզիչ հաղթանակ, Նուան նմանատիպ մի փորձ ունեցել էր կոնֆերենցիաների լիգայում Սլիմա Վանդերերսի դեմ, երբ տանը հաղթել էր 7-0 հաշվով, հիմա հաշիվը 6-0 է, Թանուր Արմապ Չինարի 4-րդ գոլն է այս մրցաշրջանում, պատխարկեց թիմակցի հետ և ինչպես անցավ գնդակը կենտրոնով, սա պարզապես անհասկանալի է, Ուլադոմարը գոլային փոխանցում է կատարում, Պարամոնովը գնդակը թողեց Հովսեփյանին, Հովսեփյանը թողեց Մանուչարյանին, ավելի անհաջող համագործակցություն կենտրոնական պաշտպանների միջև դժվար է պատկերացնելը, Հարես դուրս վիճակում չէր Չինարին, Հարես դուրս վիճակում էր Խուդավերդյանը, բայց նա չակտիվացավ, մրցավ և նա շատ լավն է գրոների եզրափակիչ հատվածում, նաև գրոների կազմակերպման փուլում,